Ծաղկունքում 300-ից ավելի ոչխարներ ու գառներ են խեղդել գայլերը, գյուղացին անգամ չգիտի ումից աջակցություն ակնկալել։ Ովումը դիմենք, որ մեկին դիմենք, հələ չենք էլ գիտեմ, ով է մեզի տեր կանչում։ Պուտինը չի հանդիպի Զելենսկիին, նա կոպիտ է պատասխանել Ուկրաինայի նախագահի նամակին, անընդունելի անվանելով հատկապես իր տարիքի շեշտադրումը։ Конечно, о возрасте должны думать все. Տարիքը անկասկած կարևոր է, բայց գլխավորը չէ։ Գլխավորը աշխատունակություն։ Թեհրանը մերժել է Թրամփի Իրանի գերագույն առաջնորդի հետ հանդիպելու գաղափարը, ըստ Թրամփի Իրանի առաջնորդների հպարտությունն է շարունակվող պատերազմի պատճառը։ Նրանք ուժեղ են, նրանք հպարտ են, բայց կան բաներ, որոնք երբեք չէին մտածել, որ կանեն, բայց ստիպված կլինեն անել։ Սպասեք նաև արցախցի ֆլեյտահարի Կարոդի երաժշտությանը։ Երազում Շուշին եմ տեսնում, Ստեփանակերտն եմ տեսնում, տարբեր ձևով առնչվում եմ։ Հունիսի 6-ի գլխավոր նորություններով եթերում Հայլուրն է, ողջույն սիրելի հայրենակիցներ, եւ այսպես Հայաստանում լռության օր է։ Վաղը ազգային ժողովի հերթական ընտրությունների քվեարկությունն է, ինչի պատճառով այսօր արգելված է ցանկացած նախընտրական քարոզչություն։ Ընտրողների վերջնական ցուցակները որոնման եւ ներբեռնման հնարավորությամբ ներքին գործերի նախարարության elections.gov.am հարթակում են։ 2,485,232 մարդ ընտրելու իրավունք ունի։ Սա այն ամենն է, ինչ այսօր օրենքով կարող է ասել լրատվամիջոցի ընտրությունների մասին, այնպես որ անցնենք մյուս թեմաներին։ Արտակարգ դեպք է եղել Գեղարքունիքում, Ծաղկունքում 300-ից ավելի ոչխարներ ու գառներ են խեղդել գայլերը, նախնական հաշվարկով մոտ 20 միլիոն դրամի վնաս է կրել անասնապահը։ Գյուղում դեպքեր են եղել, որ 10-ից 20 ոչխարի հոշոտած լինեն գայլերը, բայց աննախադեպ է լուսադեմին պատահածը։ Գայանե Մովսիսյանն է եղել Ծաղկունքում։ Ամբողջ գյուղն է հավաքվել Հովիվ Գուրգենի գոմի մոտ։ Անցա որ մի օքուչի սաղել, տանջանքով պահած։ Իրենց հոշոտված ոչխարներին ճանաչելու են եկել գյուղացիները։ Ողբերգությունը լուսաբացին է եղել։ Գուրգենը գոմ է մտել հավանաբար, երբ արդեն գայլը Սարի այն կողմում է եղել։ Գոմում գտել է խրտնած ոչխարներին։ Չէ, մի մասը փրկեցինք, էսի ներքև արդեն խեղդվա։ Իրանք դե խրտնելու արդյունքում մեկի վրա են բարձրացել, որ վերևինները սաղեն, ներքևինները արդեն բնական էլ ծանրությունից խեղդվել է, էլի։ Ծաղկունքում հաշվում են, որքան է կորուստը։ Ամենակիչը 300 ոչխար է զոհ գնացել սպանդին։ Մայրացու, գառներ, հղիներ, ամեն ինչ էլ կար, խոյեր։ Արտասահմանից բերած ոչխարների սորտեր կային, որ գնահատվում են մինչև 200,000 դրամ։ Անգամ ամենատանջված ոչխարը 40-ից 50,000 դրամ արժե։ Կոպիտ հաշվարկով 20 միլիոնի վնաս են կրել Ծաղկունքում։ Ով է փոխհատուցելու, հարցնում են գյուղացիները։ Ովումը դիմենք, որ մեկին դիմենք, էկոնոմիկան նախարարը իր համար է, իր հələ չենք էլ գիտեմ, ով է մեզի տեր կանգնողը, ճիշտ է։ Իսկ չենք էլ իմանում, թե ով է մեր ղեկավարը լինելու, ով է մեր երկիրը ղեկավարելու։ Եթե պետությունը չօգնի գյուղացուն, իրենց ոչխարների հախը ստիպված պահանջելու են Գուրգենից, գյուղի հովիվից։ Նա է պատասխանատու Ծաղկունքի փոքր եղջերավորների անվտանգության համար։ Իր գոմում է պահում։ Ամեն առավոտ արոտ է տանում, երեկոյան բերում գոմ։ Բազմազավակ հայր է, ունի 5 հատ երեխա, մանր երեխա։ Ուրեմն ձեր ցավը տանեմ։ Տես ինչ աղետ է էսի։ Ասենց աղետ ոչ միտեղ չի եղել։ Հիմա մենք գյուղի մասայի կողմից, հովիվի կողմից խնդրում ենք մեր էկոնոմիկայի նախարարին։ Գյուղապետական, գյուղ նախարար չկա, բայց էկոնոմիկայի նախարար կա։ Միշտ ասում է, որ մենք գյուղացու կողքին ենք, հիմա մենք խնդրում ենք գյուղով հովիվի հետ միասին, որ մի օգնություն ցույց տան մեզ այդ բանի փորձանքից ազատեն։ Մենք բոլորս վարգ ենք եկալ, անասուն ենք պահել, հիմա այս վիճակի մեջ ենք, խնդրում ենք օգնեն։ Ծաղկունքում մտածում են, եթե գյուղնախարարություն ունենային, գուցե իրենցով հետաքրքրվեին։ Գյուղացին նախարարի կարիք ունի, գյուղ նախարարի կարիք ունի։ Ես չեմ ասում մենակ այս ոչխարների, կովերի համար։ Գյուղացին այս դաշտերի համար, արտերի համար, հողատարածքների համար գյուղ նախարար պետք է մեզի։ Այդքան բան։ Այսօր գյուղապետարանից, մարզպետարանից եկել են։
Գյուղում դեպքեր եղել են, որ 10-20 ոչխարի հոշոտած լինեն գայլերը, բայց աննախադեպ է այսօր լուսադեմին պատահածը։ Գանը Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Էլենի Ահինյան, Հայլուր։ Ուժեղ կարկուտ է տեղացել Ստեփանավանում և մոտակա գյուղերում։ Ստեփանավանում այնքան մեծ են եղել կարկուտի գնդիկները, որ վնասվել են մեքենաներ, տների և շինությունների տանիքներ, արևային վահանակներ, ծառեր ու ցանքատարածություններ։ Ներքին գործերի նախարարությունն է հայտնել վնասների մասին։ Ստեփանավանում սահմանվել է արտակարգ ռեժիմ։ Երևանում հորդառատ անձրև է եկել այսօր, անձրևները դեռ կշարունակվեն, առավել ինտենսիվ կլինեն քաղաքի հարավային մասում։ Քրեական ենթամշակույթի դեմ աղմկոտ գործի մասին է հայտնել քննչական կոմիտեն, ըստ հաղորդագրության քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող մեկը, որ հայտնի է Գող Բջե կեղծանունով, օգտագործելով իր անօրինական ազդեցությունը փորձել է լուծել Տեցիկ և Գոջո կեղծանուններով մարդկանց մասնավոր վեճը, պետության սահմանած վարքագծի համապարտադիր կանոններին չհամապատասխանող եղանակով և Տեցիկին հրահանգել է Գոջոին ճանաչել վարկաբեկված, պատվազուրկ անձ ու պատժել։ Հարուցվել է հանրային քրեական հետապնդում, Գող Բջեն ու Տեցիկը ձերբակալվել են, նրանց կալանավորելու միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Միջազգային օրակարգի թոփ թեմաներին անցնենք, Պուտինը չի հանդիպի Զելենսկիին։ Ռուսաստանի նախագահը արձագանքել է Զելենսկիի բաց նամակին։ Ուկրաինայի նախագահը առաջարկել էր դեմ առ դեմ բանակցություններ անցկացնել, շեշտելով, թե իբր ռուսների մեծ մասը հոգնել է պատերազմից, բարձր գնաճից, վառելիքի պակասից ու պատրաստ է խաղաղության։ Հանդիպման համար պայմաններ ստեղծելու համար է Զելենսկին կոպիտ դիտարկումներ արել, թե հակառակը հանդիպման հնարավորությունը բացառելու համար։ Պուտինը կառուցողական շեշտադրումներ չի գտել նամակում և որոշել է ավելի կոպիտ պատասխանել։ Պուտինը չի հանդիպի Զելենսկիին։ Ուկրաինայի նախագահի գրած բաց նամակում Դաշնության ղեկավարը կոպիտ տոն է նկատել։ Мне вчера еще мой пресс-секретарь говорит, Երեկ իմ մամուլի քարտուղարը ցույց տվեց այդ նամակը։ Ուզբեկստանի նախագահի հետ հանդիպման էի, չհասցրի կարդալ։ Այսօր առավոտյան Պեսկովը այդ թուղթը նորից դրեց իմ առաջ։ Նայեցի, թռուցիկ, բայց այնուամենայնիվ Сегодня նայեցի։ с утра мне Песков опять значит, эту бумажку подсунул. Նախ նամակի հեղինակը հիշատակել էր իմ տարիքը։ Ինչ ասեմ։ Իհարկե, տարիքի մասին բոլորը պետք է մտածեն։ Значит, ну что можно сказать? Конечно, о возрасте должны думать все. Բայց ինձ թվում է, որ իմ տարիքում եւ նույնիսկ ավելի մեծ տարիքում շատ քաղաքական գործիչներ շարունակում են կատարել իրենց պարտականությունները։ Տարիքը անկասկած կարևոր է, բայց գլխավորը չէ։ Գլխավորը աշխատունակությունն է։ Главное это не возраст. Это важно. Это на самом деле, безусловно, важно, но главное это не возраст, главное дееспособность и работа. Եվ իմ որոշ գործընկերներ, որոնք կրկնում եմ, ինձնից մեծ են, ցուցաբերում են բավարար եռանդ։ Լավ են անում թե վատ, դա արդեն քաղաքական գնահատականի հարց է, բայց ընդհանուր առմամբ ակտիվ աշխատում են։ Плохо, это другое. Это Միայն տարիքի մասին ակնարկը չէ, որ Պուտինին դուր չի եկել։ Նամակում Զելենսկին նաև գրել էր, իբր ռուսների մեծամասնությունը հոգնել է պատերազմից, բարձր գնաճից, վառելիքի պակասից եւ պատրաստ է խաղաղության։ Автор указывает также на то, что не нужно Նամակի հեղինակը նշել է, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հնարավոր պայմանավորվածությունների համար պետք է գտնել իրական երաշխավորներ եւ նրանց պետք է փնտրել Եվրոպայում։ Իհարկե, հուսալի երաշխավորները երբեք ավելորդ չեն լինում, բայց ինձ համար այնքան էլ հասկանալի չէ, թե ինչու է մերժվում ամերիկյան վարչակազմի նախագահ Դոնալդ Թրամփի դերը։ Оружие хотят получать. Զենք ուզում են ստանալ Միացյալ Նահանգներից, բայց չեն ուզում, որ Թրամփը երաշխավոր լինի։ Սա հարցեր է առաջացնում։ Մենք բոլորս տեսանք, թե ինչպես էր Դոնալդը ամբողջ աշխարհի աչքի առաջ դաստիարակում այս նամակի հեղինակին։ Նույնիսկ հագուստի կանոնների վերաբերյալ էր դիտողություններ անում։ Давать все время Рэмбо, значит, первую кровь, конечно, ну, где-то, может быть, уместно, но не везде. Հասկանում եք, անընդհատ Ռեմբո խաղալը գուցե որոշ տեղերում տեղին է, բայց ոչ ամենտեղ։ Ինչ վերաբերում է վարվելակերպին, ուզում եմ շնորհակալություն հայտնել Դոնալդին այդ աշխատանքի համար։ Այն անկասկած օգտակար է եղել, բայց դեռ աշխատելու տեղ կա, պետք է շարունակել։ Но есть еще над чем работать, надо продолжать. Այսպիսով Պուտինը ուղիղ մերժել է նամակում Զելենսկիի դեմ առ դեմ բանակցելու առաջարկը։ Ռուսաստանի նախագահն ասել է, հանդիպելու համար հիմա իմաստ չի տեսնում։ И это письмо, о котором вы сейчас сказали. Այս նամակում բավականին կոպիտ դիտողություններ кան։ Արդյոք դա հանդիպման համար պայմաններ ստեղծելու համար էր, թե հակառակը, հանդիպման հնարավորությունը բացառելու համար։ Կարծում եմ երկրորդ։ Я думаю, что это второе.
Ըստ Պուտինի, Զելենսկիի նպատակը մեկն է՝ կանգնեցնել ռուսական զինված ուժերի առաջխաղացումը։ А нам нужны договоренности. Не на полгода, не на 3 месяца. Բայց մեզ անհրաժեշտ են ոչ թե 6 կամ 3 ամսվա, այլ երկարաժամկետ, պատմական հեռանկար ունեցող պայմանավորվածություններ։ Ելույթի վերջում Կրեմլի ղեկավարը դիմել է ռուս զինվորականներին, այդ թվում նավաստիներին, սպաներին, ծովակալներին ու գեներալներին։ Очень важно, что Ամբողջ երկիրը նայում է ձեզ, հպարտանում ձեզնով։ Աշխատեք, եղբայրներ, հայտարարել է Պուտինը։ развиваются расчеты в Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ новые коридоры. В Евразии Հայ-ռուսական տնտեսական լարվածության ֆոնին Ադրբեջանի տնտեսությունը միլիարդավոր դոլարների ներարկում է ստացել աշխարհի 2 հակադիր բևեռներից՝ Վաշինգտոնից ու Մոսկվայից։ Թեման կքննարկենք Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանի հետ։ Բարի երեկո, Արման։ Բարի երեկո, Լարա։ Մի կողմից Միացյալ Նահանգները Ադրբեջանի հետ կնքում է ավելի քան 8 միլիարդ դոլարի նոր առևտրային պայմանագրեր, մյուս կողմից Վլադիմիր Պուտինը հայտարարում է, որ Ռուսաստանը 10 միլիարդ ռուբլուց ավելի ներդրում ունի Ադրբեջանում եւ բացահայտ գովում է Ալիևին։ Ինչպես է Բաքվին հաջողվում սիրաշահել եւ Ռուսաստանին եւ Արևմուտքին։ Իրականում մենք գործ ունենք Ալիևի վարչակարգի կողմից իրականացվող շատ հաշվենկատ արտաքին քաղաքականության հետ։ Բաքուն օգտվելով նաև Հայաստանի նկատմամբ Ռուսաստանի տնտեսական սահմանափակումներից, այսօր փորձում է կապիտալիզացնել իր աշխարհագրական դիրքն ու գազը։ Վաշինգտոնը Բաքվին դիտարկում է որպես հարմար հարթակ տարածաշրջանում Ռուսաստանի եւ հատկապես Իրանի ազդեցությունը թուլացնելու համար։ Դրա համար ամերիկացիները պատրաստ են 8 միլիարդ դոլար ուղարկել Ադրբեջան եւ ակտիվացնել ռազմավարական գործընկերության խարտիան, որը ստորագրվել էր այս տարվա փետրվարին։ Սակայն Ալիևը հրաշալի հասկանում է, որ առանց Մոսկվայի չի կարող երկար խաղալ։ Նա անմիջապես հավասարակշռում է իրավիճակը Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումով ստանալով Պուտինի անձնական աջակցությունը։ Ռուսական կողմն էլ արտաքին գործերի փոխնախարար Միխայել Գալուզինի շուրթերով հայտարարում է Ադրբեջանի ԵԱՏՄ մտցնելու մտադրության եւ ռուսական բիզնեսը Արցախի իրենց ձևակերպմամբ արևելյան Զանգեզուրի վերականգնման նախագծարում ներգրավելու պատրաստակամության մասին։ Սա դասական երկու աթոռի վրա նստելու քաղաքականություն է, որտեղ Բաքուն երկու բևեռներից էլ փորձում է առավելագույնը կորզել։ Արման, Բաքվի էներգետիկ ֆորումում ադրբեջանական երկաթուղիներ կազմակերպության նախագահի խորհրդական Էմիլ Մամեդովը հայտարարել է, որ Ադրբեջանը Զանգեզուրի միջանցքի իր հատվածի աշխատանքները գրեթե ավարտել է եւ հիմա հերթը Երևանինն է։ Մյուս կողմից Ռուսաստանի հետ նրանք զարգացնում են հյուսիս-հարավ ուղին։ Ինչ վտանգ են պարունակում այս լոգիստիկ ակտիվությունները Հայաստանի համար։ Նախ Լարա Մամեդովի այդ հայտարարությունը եւս մեկ անգամ փաստում է, որ պաշտոնական Բաքուն չի հրաժարվել Զանգեզուրի միջանցք տերմինից, ավելին անգամ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների հետ հանդիպմանը ադրբեջանցի պաշտոնյան խուսափում է թրիպ ձևակերպումից։ Բացի այդ, կարծում եմ, որ վտանգը շատ ավելի խորքային է, որովհետև Ադրբեջանը փորձում է իրենով փակել տարածաշրջանի բոլոր տրանսպորտային զարկերակները։ Տեսեք, Արևմուտքի համար նրանք առաջ են մղում միջին միջանցքը, որը Չինաստանը Եվրոպային պիտի կապի Թուրքիայի եւ հենց Զանգեզուրի վրայով, իսկ Ռուսաստանի համար առաջ են մղում հյուսիս-հարավը, որն անցնում է Իրանով։ Իդեպ Լարա, Պուտինը Պետերբուրգյան ֆորումին հատուկ շնորհակալություն հայտնեց Ալիևին Իրան հումանիտար բեռներ հասցնելու հարցում օգնելու համար։ Իսկ Հայաստանի համար այս ամենը վերածվում է աշխարհաքաղաքական նոր մարտահրավերի։ Եթե Երևանը շարունակի դանդաղել կամ մնալ այս գլոբալ նախագծերից դուրս, ապա թե Միացյալ Նահանգները, թե Ռուսաստանը, ելնելով Բաքվի հետ ունեցած իրենց միլիարդավոր դոլարների շահերից, կարող են սկսել համատեղ ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Նրանց պետք են գործող ճանապարհներ եւ եթե Ադրբեջանն ավելի շահավետ ու պատրաստի լուծումներ է առաջարկում, գերտերությունները կարող են պարզապես մեզ էլ պարտադրել այդ միջանցքները հենց Ադրբեջանի պայմաններով։ Արման, փորձագիտական դաշտում նաև կա գնահատական համաձայն, որի Միացյալ Նահանգները Ալիևի սիրուն աչքերի համար չի ներդրումներ անում եւ մի օր Բաքուն ստիպված է լինելու քաղաքական ծանր որոշումների առաջ կանգնել Վաշինգտոնի պարտադրանքով, որոնք Ալիևին գուցեև դուր չգան։ Արդյոք Բաքուն չի վախենում կորցնել հավասարակշռությունը։ Այո Լարա, այդ տեսակետը բավական լայն տարածում ունի։ Իհարկե ադրբեջանական էլիտան այս պահին ուղղակի նախընտրում է վայելել ամերիկյան միլիարդները եւ չմտածել հետևանքների մասին, քանի որ Ալիևի գլխավոր նպատակը հիմա սեփական դիրքերն առավելագույնս ամրապնդելն է։
Բայց վաղ թե ուշ Վաշինգտոնը Ալիևից պահանջելու է հստակ քայլեր անել ընդդեմ Ռուսաստանի կամ Իրանի, ինչը վերջ կտա Բաքվի այս խաղերին։ Չմոռանանք, որ Իրան-Միացյալ Նահանգներ լարվածությունը դեռ շարունակվում է, իսկ ամերիկյան CNN լրատվականը 3 արդեն տեղեկություններ տարածել, որ իսրայելական ԱԹՍ-ներ են տեղակայված Ադրբեջանի տարածքում Իրանին հնարավոր հարվածներ հասցնելու համար։ Իհարկե Ադրբեջանի արտգործնախարարությունը անմիջապես հերքեց այդ տեղեկությունը, բայց պետք է հասկանալ, որ այդպիսի սպառնալիքները մշտապես կախված են լինելու Բաքվի գլխից։ Շնորհակալ եմ Արման, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մեր տաղավարում էր Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանը։ Իսկ Թեհրանը մերժել է Թրամփի Իրանի գերագույն առաջնորդի հետ հանդիպելու գաղափարը։ Ըստ Թրամփի Իրանի առաջնորդների հպարտությունն է շարունակվող պատերազմի պատճառը։ Թերեզա Կադաևչյանն է հետևում զարգացումներին։ Հորմուզի նեղուցով նավարկության իրավունքի Վաշինգտոն-Թեհրան վեճը չի հանգուցալուծվում։ Ուրբաթ Միացյալ Նահանգների զինված ուժերը Հորմուզի նեղուցում 4 իրանական անօդաչու թռչող սարք, իսկ Պարսից ծոցում 7 հրթիռներ, որ սալու մասին է հայտնել։ Ըստ Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարության, իրանական հրթիռներն արձակվել են դաշնակից Բահրեյնի և Քուվեյթի ուղղությամբ։ Իրանի իսլամական հեղափոխության կորպուսը վստահեցնում է, որ Քուվեյթում և Բահրեյնում ԱՄՆ ռազմաբազաների վրա գրոհը հաջողությամբ է ավարտվել։ Իրանական օդուժը Բահրեյնում վնասել է ԱՄՆ 5-րդ նավատորմի շտաբը։ Բահրեյնի կառավարությունը հաստատել է, ստիպված են եղել նախազգուշացնող ահազանգ հնչեցնել, որ կղզու բնակիչները անհրաժեշտության դեպքում անվտանգ վայր տեղափոխվեն։ Քուվեյթն էլ է հաստատել իրանական հարձակումը։ Քուվեյթի զինված ուժերը հայտնել է, որ խափանել են թշնամական հրթիռային եւ անօդաչու թռչող սարքերի հարձակումները։ Պարսից ծոցում ԱՄՆ դաշնակիցների ուղղությամբ դրոնային ու հրթիռային հարձակումով Իրանը պատասխանել է Սիրիկ եւ Ղեշմ կղզիներին նահանգների զինուժի հասցրած հարվածներին, հայտնել է Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Թեհրանը մերժել է Թրամփի Իրանի գերագույն առաջնորդի հետ հանդիպելու գաղափարը ԱՄՆ-Իրան համաձայնությունից հետո։ Մոջթաբա Խամենեի ռազմական խորհրդական Մոհսեն Ռեզային CNN-ին ասել է, որ այդ հանդիպումը տեղի չի ունենա, քանի որ Թրամփը փակուղի է տարել բանակցությունները։ Գնդակը Թրամփի դաշտում է, ասել է Ռեզային։ Որպես վստահության նշան, Թեհրանը սպասում է, որ Վաշինգտոնը ապասառեցնի իրանական միլիարդավոր դոլարների ակտիվները։ Ըստ Թրամփի, Իրանի առաջնորդների ուժեղ բնավորությունն ու հպարտությունն են շարունակվող պատերազմի պատճառը։ Բայց նրանք այլընտրանք չունեն, բացի համաձայնության հասնելուց, հայտարարել է Թրամփը։ Նրանք ուժեղ են, նրանք հպարտ են, բայց կան բաներ, որոնք երբեք չէին մտածել, որ կանեն, բայց ստիպված կլինեն անել։ Նրանք այլընտրանք չունեն, եւ դա մի փոքր ժամանակ է պահանջում։ ԱՄՆ նախագահը, որ Իրանի վրա հարձակումից առաջ հայտարարում էր, թե օրերի հարց է պատերազմը, հիմա նշում է, թե տարիներ կպահանջվեն, մինչև Վաշինգտոնը համաձայնության կգա Իրանի առաջնորդների հետ։ Թերեզա Կադաևչյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Ալբանիայում բողոքի զանգվածային գործողություններ են, մարդիկ չեն ցանկանում, որ Թրամփի փեսան իրենով անի Ալբանիայի ամենազգայուն էկոհամակարգերից մեկը։ Ինչու է Ջարեդ Քուշների աչքը Ալբանիայի նախկին կոմունիստական ռազմաբազայի վրա, պատմի Ծովին Արբարխուդարյանը։ Տիրանայի փողոցներում բողոքի ալիքը չի մարում։ Հազարավոր մարդիկ 5-րդ օրն է պահանջում են դադարեցնել Սազան կղզու Զվերնեց բնակավայրում նախատեսվող խոշոր զբոսաշրջային համալիրի կառուցումը։ Ըստ միջազգային մամուլի, Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի փեսա Ջարեդ Քուշների Affinity Partners ընկերությունն է պատրաստվում կառուցել շքեղ հանգստավայրը։ Ցուցարարների վանկարկումները ձեր վերջը մոտ է, հասցեագրված են ինչպես Ալբանիայի վարչապետ Էդի Ռամային, այնպես էլ ընդդիմության առաջնորդ Սալի Բերիշային։ Կազմակերպիչները պահանջում են ոչ միայն ծրագրի չեղարկում, այլև կառավարության հրաժարական։ Բողոքի մասնակիցների խոսքով իրենց հիմնական մտահոգությունը բնապահպանական է։ Նախագծի իրականացման համար ընտրված տարածքը համարվում է Ալբանիայի ամենազգայուն էկոհամակարգերից մեկը։ Զվերնեցը հայտնի է ֆլամինգոներով, ավելի քան 200 տեսակի չվող թռչուններով, հազվագյուտ միջերկրծովյան վանական փոքերով, իսկ ծովային կրիաները հենց այդ ափերին են ձվադրում։ Ալբանիայի վարչապետ Էդի Ռաման մերժում է մեղադրանքները։ Նա հերքել է նաև պնդումները, թե ծրագիրը կարող է օգտագործվել Գազայից պաղեստինցիների վերաբնակեցման համար։
Սոցիալական ցանցերում շրջանառվող պնդումները Ալբանիայի դեմ հիբրիդային տեղեկատվական արշավի մաս են։ Տարածվում են կեղծ թեզեր, իբր այս նախագիծը Ջարեդ Քուշների միջոցով իմ եւ Բենյամին Նեթանյահուի մշակած ծրագիր է Գազայի պաղեստինցիներին զվերնեցում վերաբնակեցնելու նպատակով։ Նախագիծը դեռ հաստատված չէ, հետևաբար դրա շուրջ տարածվող բազմաթիվ պնդումներ պարզապես չեն համապատասխանում իրականությանը։ Ռաման վստահեցնում է, ծրագրի շուրջ աշխատում են աշխարհի լավագույն ճարտարապետներն ու լանդշաֆտային մասնագետները։ Նպատակը բնությունը ոչ թե վնասելն է, այլ Եվրոպայի համար բացառիկ զբոսաշրջային կենտրոն ստեղծելը։ Նախագիծը մեծ խթան կլինի Ալբանիայի տնտեսության համար, երկրում կստեղծվեն հազարավոր աշխատատեղեր։ Ուշագրավ է, որ բողոքի շարժումը տեղի է ունենում այն ժամանակ, երբ Ալբանիան փորձում է արագացնել Եվրամիությանն անդամակցելու գործընթացը։ Եվրամիություն Արևմտյան Բալկաններ գագաթնաժողովում վարչապետ Էդի Ռաման լրագրողների հարցին, թե երբ կարող է Ալբանիան անդամակցել Եվրամիությանը, հումորով է պատասխանել։ Կա 3 բան, որ հնարավոր չէ կանխատեսել՝ Աստված, սեքսը եւ Եվրամիությունը։ Իդեպ Սազան կղզին գտնվում է Օտրոնտո նեղուցի մոտ, որը ռազմավարական ջրանցքի Եվրոպայում բաժանում է Ապենինյան թերակղզին Բալկանյան թերակղզուց, միացնում Ադրիատիկ եւ Հոնիական ծովերը։ Սառը պատերազմի տարիներին կոմունիստական Ալբանիան Սազանում կառուցել է հարյուրավոր բունկերներ, հրամանատարական կետեր եւ ստորգետնյա թունելներ։ Կղզում եղել են ռազմածովային օբյեկտներ, զինամթերքի պահեստներ եւ պաշտպանական համալիրներ։ Երկար տարիներ Սազանը փակ ռազմական գոտի էր, քաղաքացիական մուտքն այդ տարածք սահմանափակված էր։ Այսօր կղզին այլևս ակտիվ խոշոր ռազմաբազա չէ, սակայն ռազմական ենթակառուցվածքների զգալի մասը պահպանվել է։ Հենց այդ պատճառով, երբ խոսվում է Ջարեդ Քուշների ներդրումային ծրագրի մասին, շատ վերլուծաբաններ նշում են, որ քննարկվող տարածքը պարզապես գեղեցիկ կղզի չէ, այլ պատմականորեն կարևոր ռազմական հանգույց։ Ով վերահսկում է այդ հատվածը, տեսականորեն վերահսկում է նաև Ադրիատիկ մուտք գործող նավերի շարժը։ Սազանում ամերիկյան ռազմական ներկայությունը ըստ փորձագետների առաջին հերթին կծառայի Բալկաններում եւ Միջերկրականում ՆԱՏՕ-ի դիրքերի ամրապնդմանը, իսկ ամենակննարկվող աշխարհաքաղաքական հասցեատերը Ռուսաստանն է։ Ծովինար Բարխուդարյան, Անի Խանդիլյան, Հայլուր։ Ցույցեր են նաև Հունգարիայում, Բուդապեշտում հարյուրավոր մարդիկ փողոց են դուրս եկել միգրացիոն քաղաքականությունը խստացնելու կառավարության որոշման դեմ։ Հունգարիան երեկվանից դադարեցրել է աշխատանքային վիզաների տրամադրումը Հայաստանի, Վրաստանի ու Ֆիլիպինների քաղաքացիներին։ Մինչև հիմա այդ երկրների քաղաքացիները աշխատանքային վիզաներ էին ստանում պարզեցված կարգով։ Հունգարիան այն եզակի երկրներից է, որ մեծ թվով արցախցիների էր ընդունել 2023-ի բռնի տեղահանությունից հետո։ Վերադարձի երազանքով են ապրում արցախցիները Արցախից դուրս, որտեղ էլ լինեն։ Մեր հաջորդ ռեպորտաժի հերոսը Արտաշեսն է, արցախցի ֆլեյտահարի կարոտի երաժշտությունը Զարուհի Սահակյանն է լսել։ Ֆլեյտայի հնչյուններով է մեղմացնում Արտաշեսը Արցախի կարոտը եւ Կոմիտասի կրունկին հարցնում այնտեղ թողած իր տան մասին։ Հիմա ասում են հնարավոր չէ վերադարձը, բայց երաժշտությունը անհնարին ոչինչ չի ճանաչում։ Երազներ եմ տեսնում, երազում Շուշին եմ տեսնում, Ստեփանակերտն եմ տեսնում, տարբեր ձևով առնչվում եմ, համարյա ամեն օր իմ մտքից մեջ է։ Շուրջ 10 տարի Ստեփանակերտի Կոմիտասի անվան դպրոցում Շուշիում դաս է տվել Արտաշեսը։ Ուրախության տարիներ էին։ Տարիներ առաջ հերթական հյուրախաղերից մեկի ժամանակ Արտաշեսին առաջարկել են աշխատել Իրանում։ Ինքը հետաքրքրված էր իրանական մշակույթով։ Ինքնուրույն սովորել է հարևան երկրի լեզուն եւ իրանցի երեխաներին ծանոթացրել ֆլեյտայի ինքնատիպ հնչյուններին։ Սիրելի Արցախին շատ է նմանեցրել հարևան Իրանը։ Իրան գնալուց նաև պատճառներից մեկը ու այն զգացողությունը, որ ես այնտեղ ունեմ, որ ինձ շատ է հիշեցնում Արցախը համ բնության որոշ տեղերը, օրինակ Իրանի հյուսիսը Գիլանը, էլի Արցախի նման այդպես անտառոտ է,
Նույնիսկ մարդիկ որոշ բանով հիշեցնում են պատերազմին սովոր ենք ինչ-որ առումով, գիտենք թե ինչա ահավոր բան է ու նույնիսկ գիտենք դերակատարները լրիվ նույնն են։ Համ մեր Արցախի պատերազմում, համ Իրանի լրիվ նույն դերակատարներն են։ Երաժիշտը համոզված է, հաղթելու է հավատը ու հայկական երաժշտությունը նորից է հնչելու Արցախի սարերում։ Այդ հավատն է մեզ ապրեցնում, որ մենք ի վերջո կվերադառնանք։ Թե երբ եւ ինչպես, տեսնենք ոնց կորոշի ճակատագիրը։ Զարու Իսահակյան, Հենրիկ Համազասպյան եւ Էլեն Յահինյան, Հայլուր։ Եվ վերջում մի հուսադրող լուր եղանակից դժգոհողների համար միայն մեզ մոտ չեն եղանակային անակնկալները։ Ռուսաստանի ամենազբոսաշրջային հասցեում դեռ ձմեռ է, ծովափնյա հանգիստը Սոչիում հետաձգված է։ Սրանք ձմեռային արխիվային կադրեր չեն։ Սոչիի Էստոսադոկ գյուղում հիմա էլ ձմեռ է։ Սկսվել է դահուկավազքի եւ սնոուբորդինգի ամառային սեզոնը։ Շատերը լողափի փոխարեն նախընտրում են ամառն անցկացնել Կրասնայա Պոլյանայի 2050 մետրանոց ձյունածածկ լանջերին։ Արևայրուքը դեռ կսպասի, ձյունն ու ադրենալինը ոչ։ Սա ամենամեծ սնոուբորդային այգին է, որը այստեղ եղել է վերջին 8 տարիներին։ Դահուկային բազմաթիվ նոր տարածքներ էլ կան, նույնիսկ երեխաների համար։ Եթե անգամ չգիտեն դահուկներով սահել, կարող են գալ եւ փորձել։ Էքստրեմալ սպորտաձևի սիրահարների համար շուրջ 30,000 քառակուսի մետր ձյունածածկ տարածք կա։ Այն բաժանված է 5 գոտու։ Առաջին գոտին սկսնակների համար է, որպեսզի ծանոթանան այս սպորտաձևին, դահուկներին։ Երկրորդ գոտին նրանց համար է, ովքեր արդեն գիտեն քշել ու հնարքներ են ուզում սովորել։ Սառցելանջերի մյուս գոտիներում պրոֆեսիոնալներն են։ Տպավորում են իրենց գլխապտույտ հնարքներով։ Մթնոլորտն իսկապես հիանալի է։ Այս տարի ռեկորդային քանակությամբ ձյուն է եկել։ Երբեք նման բան չէինք տեսել։ Ռուսաստանի ամենահայտնի լեռնադահուկային հանգստավայրը հյուրեր է ընդունում մինչև հունիսի 28-ը։ Մարիամ Ամիրջանյան, Հայլուր։ Սիրելի հայրենակիցներ, այս թողարկումը ավարտվեց, վաղը ընտրական օրը Հայլուրը կաշխատի արտակարգ ռեժիմով, վաղ առավոտյան 9:30 Տովինար Բարխուդարյանը ձեզ կողջունի ուղիղ եթերում եւ կշարունակենք աշխատել արտակարգ թողարկումներով, հետևեք մեզ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։